Իսուս Քրիստոսի մոնումենտալ արձան համալիրի ամբողջական նախագիծը անիմացիոն տարբերակով պատրաստ է 1700 աստիճանները բարեկարգված ու կանաչապատ ճանապարհի կենտրոնում, մյուս կողմից էլ ճոպանուղին է մարդկանց հասցնելու դեպի այն բարձունք, որտեղից վեր է հառնելու նոր հրաշալիքը։ Տաղանդավոր ճարտարապետ Արմեն Սամբելյանը, որը հաղթահարել է շուրջ 5 ամիս տևած մրցութային բոլոր փուլերը, հրկչին այս կերպարով է կերտելու. Յոթ մետր բարձրության բաննախադեպ արձանի աշխատանքների մեկնարկը տրված է։ Նախագիծը կյանքի կոչելու վերջին քննարկումներն են։ Թույլտվությունից ու փաստաթղթերի ամբողջական կարգավորումից հետո կսկսվեն շինարարական աշխատանքները, և Ծառուկյան ընտանիքի բարերարությամբ կառուցվող այս մեգա նախագիծը 3 տարի անց կդառնա մեր երկրի նոր այցեքարտը։